Մտածեք զգույշ։ Պատկերավոր և կառուցվածքային տրամաբանական մտածողություն։ Ինչ է պատկերավոր մտածողությունը։ Դա կերպարներով մտածելու ունակություն է։ Այսինքն մտածել խորքային, նկարներով և զգացմունքներով։ Դուք կարող եք մտածել պատկերավոր և կարող եք ինչ-որ բան խոսել ինքներդ ձեր հետ։ Սրանք երկու տարբեր մեխանիզմներ են, բայց դրանք իրար լրացնում են, այլ ոչ թե հակասում են միմյանց։ Կարելի է ասել, որ նրանք հատվում են իրար հետ։ Դա կարևոր է, որպեսզի կարողանանք դրանք ճիշտ համադրել և միևնույն ժամանակ օգտագործել նրանցից յուրաքանչյուրը առանձին-առանձին, որպես ինքնուրույն գործիք։ Երկու տեսակի մտածողությունները իդեալում պետք է բերել կատարելության։ Ահա այս երկու տեսակի մտածողության պարզ օրինակ, որոնք ըստ էության մեկ մտածողության երկու եզրեր են՝ համապարփակ, ամբողջական։ Դուք շատ եք ուզում ամռանը հանգստանալ առողջարանում։ Մտածողության մեխանիզմը կլինի հետևյալը։ Մարդու գիտակցության մակարդակում արտադրվում է իմպուլս մի քանի նկարների տեսքով։ Առաջին պատկեր՝ հոգնածություն և ցանկություն հանգստանալ ինչ-որ ծովափնյա առողջարանում։ Հենց այս նկարն է ծնում հետագա պատկերները։ Երկրորդ նկար՝ դուք պետք է գումար հավաքեք հանգստի համար։ Ապա գալիս է նկար, թե ինչպես գնալ առողջարանային համալիր։ Եվ դրանից հետո արդեն մարդը պատկերացնում է իրեն հանգստավայրում և լողափում հանգստանալիս։ Նկարների հաջորդականությունը կարող են այլ լինել։ Ամեն մարդ անկրկնելի է, դրա համար էլ նրանք կգան իր պատկերները։ Դրանք տեսողական պատկերներ են, որոնք կապված են զգացմունքների և ձայների հետ, որոնք նա պտտեցնում է իր գիտակցության մեջ, և նրանք բավականին արագ են անցնում գիտակցության մեջ։ Սակայն պարզապես անցնող պատկերները դա դեռ ամբողջ միտքը չէ։ Մարդը ավտոմատ կերպով սկսում է խոսել այն մասին, թե ինչ է տեսել։ Դա արվում է, որպեսզի ավելի լավ հասկանաք այն պատկերները, որ տեսել եք։ Պատկերները, որոնք եկել են ենթագիտակցությունից, դեռ պետք է հասկանալ, հակառակ դեպքում դրանք անհասկանալի կմնան։ Քանի որ մարդը մեր օրերում խոսում է մոտավորապես հետևյալը. Ես պետք է ամռանը մեկնեմ առողջարան։ Սա ընդհանուր մտածողության մեխանիզմն է։ Եթե մարդու մոտ զարգացած է ուղեղի աջ կիսագունդը, ապա նա այս դեպքում ավելի շատ շեշտը կդնի պատկերների պայծառության վրա, իսկ խոսքերը անհրաժեշտ կլինեն քիչ։ Եթե ավելի զարգացած է ձախ կիսագունդը, ապա այս դեպքում պատկերները կլինեն քիչ, և դրանք բավականին աղոտ և լղոզած կլինեն։ Իսկ մտածողության գործընթացում բառերը զգալիորեն ավելի շատ կլինեն, քան աջ կիսագնդի զարգացած լինելու դեպքում։ Իսկ հիմա դիտարկենք, թե ինչ արտաքին դրսևորում կա, որով կարելի է արագ որոշել, թե որ կիսագունդն է ավելի զարգացած։ Որ ձեռքով գրում է մարդը, դրանով որոշում է նաև ուղեղի ակտիվության աստիճանը։ Դա կախված է մարդկային մարմնի էներգետիկ կենտրոններից։ Աջ կիսագունդը պատասխանատու է ձախ ձեռքի համար, ձախ կիսագունդը աջ ձեռքի համար։ Բայց ձեռքի գործունեությունը միակ գործոնը չէ, որը որոշում է ուղեղի կիսագնդի զարգացումը։ Մարդը կարող է ակտիվորեն աշխատել աջ ձեռքով, բայց նաև բավականին զարգացած լինի աջ կիսագունդը։ Քանի որ պատկերավոր մտածողությունը խորքային և բազմակողմանի է, ապա այն տալիս է մարդուն ավելի շատ հնարավորություններ։ Եվ առաջին հերթին դա ձեռք է բերվում հասկացողության չափի ըմբռնմամբ, այսինքն գիտակցության մակարդակի բարձրացմամբ։ Ինչ է աշխարհընկալումը։ Ես կարծում եմ, որ դուք բոլորդ լսել եք նման արտահայտություն.
ձեր հասկացողության չափով։ Սա նշանակում է, որ ինչ որ գործընթացում կա հասկանալու որոշակի մակարդակ, և դա կարող է տարբեր լինել, կախված մարդու զարգացումից։ Սա հասկանալու չափ է, կամ այն կոչվում է նաև գիտակցության մակարդակ։ Այսինքն մարդը մշտապես գտնվում է ինչ-որ հասկացողության մակարդակի վրա և նա մտածում է հաշվի առնելով այս հասկանալու չափը։ Իսկ ինչ լուծումներ կներդնեն տարբեր ղեկավարներ։ Որքան քիչ է աշխարհ ընկալումը, աշխարհայացքը և հասկացողության մակարդակը, այնքան քիչ տեղին կլինեն ընդունվող որոշումները և դրանց իրագործման մեխանիզմները։ Հաճախ լինում է այնպես, որ իրենց զարգացման ինչ-որ փուլում և իրենց հասկացողության չափով մարդիկ ինչ-որ բան են անում անկեղծ մղումներով և կարծում են, որ այդպես լավ է, որ այդպես լավ կլինի։ Անցնում է տարիներ և արդեն ավելի հասուն տարիքում, գիտակցելով, որ սխալ են գործել, արդեն սկսում են գործել այլ կերպ, շատ դեպքերում հակառակ ուղղվածությամբ, քան գործել են երիտասարդ ժամանակ։ Իսկ ինչու է նման փոփոխություն տեղի ունենում։ Այո, քանի որ ընդլայվում է աշխարհը հասկանալու չափը։ Այսպիսով մենք եզրակացնում ենք, որ մտածողության երկու տեսակներն էլ լավ են, բայց միևնույն ժամանակ տարբեր են, քանի որ դրանք օգտագործվում են տարբեր մտավոր գործողությունների համար։ Պատկերավոր մտածողությունն անհրաժեշտ է նպատակներ դնելու համար, հստակ գործելաոճ ու շարժման ուղիներ նախանշելու համար։ Այն թույլ է տալիս մարդուն բոլոր մանրամասներով ներկայացնել ինչ-որ գործընթաց։ Նման ամբողջություն և խորություն բառերով չես նկարագրի։ Իսկ ինչի համար է կիրառվում բառային կառուցվածքային տրամաբանական մտածողությունը։ Լեզուն ֆիքսում է տարբեր ժողովրդների պատկերները ժամանակի որոշակի հատվածում։ Ինչ-որ տարածքում, ինչ-որ տեսակի մարդկանց տեղավորվելու գործընթացում, ինչ-որ փորձ է կուտակվում, և այդ փորձը արտացոլվում է լեզվի միջոցով։ Իսկ գրավոր աղբյուրները այն ֆիքսում են դարերի և հազարամյակների համար։ Երիտասարդ ծերունդը, երբ մեծանում է, ներծծում է ոչ միայն իր ծնողների լեզուն, այլև այն պատկերները, որոնք այն պարունակում է։ Իսկ դա նշանակում է, որ ընդօրինակվում է փորձն ու մտածելակերպի ուղղվածությունը։ Իսկ հիմա դիտարկենք պատկերավոր և կառուցվածքային տրամաբանական մտածողության փոխկապակցությունը։ Ենթադրենք, դուք տեսել եք ինչ-որ հետաքրքիր բան և այդ ամենը գրում եք թղթի վրա։ Կամ գրողը, որ սկզբում իրադարձությունները պատկերացնում է պատկերների ձևով և հետո այդ ամենը գրում է թղթի վրա։ Ինչպիսի մտածողություն է ձեր և գրողի մոտ աշխատել այդ գործընթացի իրականացման ժամանակ։ Երբ դուք ձեր մտքերը ձևավորում եք բառերով, ձեր մոտ աշխատում է կառուցվածքային տրամաբանական մտածողությունը։ Այս մտածողության համար պատասխանատու է ուղեղի ձախ կիսագունդը, իսկ պատկերավոր մտածողության համար պատասխանատու է աջ կիսագունդը։ Եվ հիմա մենք ուղղակիորեն կաշխատենք պատկերների հետ։ Դա կլինի գործնական աշխատանք ուղեղի աջ կիսագնդով, աշխատանք պատկերների հետ։ Ի դեպ, այս մտածողության հզորությունը շատ ավելի մեծ է, և յուրաքանչյուրի համար կբացվեն գաղտնիքները և հնարավորությունները ճիշտ այնքան, ինչքան դուք կարող եք ընկալել և ինչի եք այս պահին պատրաստ։ Մենք բոլորս հասկանում ենք, որ մեր երկիրը շատ վատ վիճակում է։ Շատերը տունը նստած, շատ են ուզում օգնել երկրին, բայց չգիտեն, թե ինչպես։ Երկրին օգնելու մեթոդներից մեկը երկրին նվիրված պրակտիկան է։ Հիշեք, որ դուք առաջի աշակերտներն եք և դուք ունեք մեծ հնարավորություններ։ Տարական մասնիկները սպասում են ձեր հրամաններին դրան կյանքի կոչելու համար։ Հրամանները և ցանկությունները դուք կարող եք տալ մտապատկերների միջոցով։
Մտապատկերների սցենարը պետք է համապատասխանեն տիեզերքի օրենքներին, որպեսզի աշխատեն։ Ցանկությունը պետք է լինի միայն դրական։ Քանի որ շատերը չեն հասկանում գլոբալ քաղաքականությունը, ապա մտապատկերները պրակտիկայում կլինեն առանց անունների և ազգանունների։ Այսպիսով մենք սկսում ենք ստեղծել մտապատկերներ։ Նստեք հարմար, հեռացրեք խանգարող ձայները և փակեք ձեր աչքերը։ Հանգստացեք։ Հեռացրեք բոլոր անհարկի մտքերն ու զգացմունքները։ Կենտրոնացեք և զգացեք թեթև հաճելի ուզմունքի զգացմունք, քանի որ այժմ դուք կտեսնեք իրադարձությունները այնպիսին, ինչպիսին ցանկանում եք տեսնել։ Իսկ հիմա պատկերացրեք, որ մեր երկիրը արդեն ղեկավարում են հայրենասեր մարդիկ։ Երկրի ղեկավարները իմաստուններն են, և նրանց բոլոր որոշումները ուղղված են երկրի անվտանգության ուժեղացմանը, տնտեսության կայունության բարձրացմանը, ժողովրդի բարեկեցության բարձրացմանը։ Օրից օր ավելի լավ պայմաններ են ստեղծվում յուրաքանչյուր մարդու ներուժը բացահայտելու և ներդնելու համար։ Շատ մարդիկ զբաղվում են ինքնազարգացմամբ, հոգևոր աճով։ Դպրոցներում կրթության մակարդակը տարեցտարի բարձրանում է։ Շատ են անվճար սպորտային ակումբները։ Ձեր հոգու վիճակը հանգիստ է, ներդաշնակության մակարդակը բարձր է, դուք երջանիկ եք։ Եվ հիմա այս ամենը մեկ անգամ հիշելով, աստիճանաբար արթնանում եք, բացում եք ձեր աչքերը։ Այն ամենը, ինչ մենք արեցինք, կարող եք օրական 1-2 անգամ անել։ Այս պրակտիկան հանգստացնում է նյարդերը և զարգացնում է ձեր պատկերավոր մտածելակերպը։ Որքան շատ մարդիկ անեն այս պրակտիկան, այնքան արագ մենք արդյունքի կհասնենք։ Քանի որ մենք պատկերացրել ենք, որ այդ իրադարձությունները արդեն տեղի են ունեցել, իսկ իրականում նրանք չկան, ապա տիեզերքը, արարիչը կզգտեն շտկել դա և իրականացնել մեր մտապատկերները։ Տիեզերքը կպնտրի ուղիներ, որպեսի կյանքի կոչի այն, ինչ մենք պատկերացրել ենք։ Երկրորդ պրակտիկան նվիրված է ձեզանից յուրաքանչյուրին։ Ամեն մեկը կպատկերացրի այն, թե ինչպիսին է նա ուզում դառնալ։ Նստեք հարմար, հեռացրեք խանգարող ձայները և փակեք ձեր աչքերը։ Հանգստացեք։ Իսկ հիմա ձեր գիտակցության մեջ պատկերացրեք այն, թե ինչ եք ուզում դառնալ։ Ուժեղ, իմաստուն, գեղեցիկ, առողջ, խելացի, հոգեպես զարգացած։ Ինչ որ մեկը իրեն կարող է տեսնել որպես հաջողակ գործարար։ Ինչ որ մեկը ցանկանում է տիրապետել ինչ որ արհեստի։ Ինչ որ մեկը ցանկանում է զարգանալ հոգեպես և դառնալ իմաստուն։ Ինչ որ մեկը ցանկանում է կատարելապես տիրապետել ինչ որ բանի ի բարօրություն մարդկանց։ Երազեք, տվեք ազատություն ձեր երազանքներին և զգացեք, թե որքան շատ եք ցանկանում դառնալ այդպիսին։ Դուք զգում եք, թե ինչպես են ձեր պատկերացրածի ալիքները
անցնում ամբողջ մարմնի վրայով։ Դուք ֆիզիկապես զգում եք, թե որքան հաճելի է լինել այնպիսին, ինչպիսին դուք ձգտում եք դառնալ։ Միամաչեք ձեր զգացմունքներից։ Զգացեք ուրախություն և հիացմունք այն բանի համար, որ դուք արդեն այդպիսին եք, ինչպիսին ցանկանում եք դառնալ։ Դուք արդեն այդպիսին եք, և դա ինքնախաբերություն չէ։ Դուք այդպիսին եք ձեր մտքերում, իսկ ձեր մտքերը ձեր անբաժանելի մասն են, ձեր ներքին աշխարհի և ձեր հոգու մի մասն է։ Այնպես որ դուք արդեն այդպիսին եք, հասկացեք և զգացեք դա։ Դուք կարծես այն պատկերում եք, որը դուք ստեղծել եք, պատկերը ձեր ապագայում։ Կրեք այն ձեր սրտում, հոգևոր սրտում, և թող ամեն օր այս գեղեցիկ կերպարը մարմնավորվի ձեր կյանքում։ Իսկ հիմա հանգստացեք և տուլացեք։ Այժմ դուք ուժի, իմաստության, գեղեցկության և նրա մարմնավորումն եք, ինչի մասին դուք երազում էիք։ Միաժամանակ դուք հանգիստ եք, այժմ դա հանգիստ ուժ է, հանգիստ վստահություն, հանգիստ իմաստություն է, հիմա դա հանգստություն է, բացարձակ հանգստություն։ Իսկ հիմա, երբ դուք հանգիստ եք, աստիճանաբար արթնացեք և բացեք ձեր աչքերը։ Մենք ձեր հետ ոչ միայն աշխատեցինք պրակտիկաների հետ, դուք սկիզբ դրեցիք ձեր և ձեր շրջապատող աշխարհի փոփոխություններին։ Փաստացի դուք զգացմունքների և երեզանքների միջոցով բացրաձայն հայտարարեցիք ամբողջ տիեզերքին, որ դուք ուզում եք դառնալ այդպիսին։ Հավատացեք ներսում և ձեր շուրջը տեղի կունենան խորքային աշխատանքներ նրա համար, որ դուք դառնաք այդպիսին։ Կարևոր է, որ դուք կանգ չառնեք այս ճանապարհին և շարունակեք պահպանել այս կերպարները ձեր արդար գործերով և մոտեցումներով։ Իսկ հիմա պատկերացրեք, որ մենք կփորձենք ինչ-որ կերպ ամրագրել այդ կերպարը թղթի վրա։ Մենք կարողանանք օրինակ նկարագրել մեզ այն պատկերով, ինչպիսին ուզում էինք դառնալ։ Դա հետո կանեք։ Իսկ հիմա մենք կանենք ավելի հեշտ բան։ Այդ վիճակը կնշենք ինչ-որ բառերով, օրինակ առաջի դեպքում իմ հայրենիքը, իսկ երկրորդ դեպքում իմ նպատակը։ Դա մարդու ձգտումներն են դեպի պայծառություն, բարօրություն, կատարելություն և առաջընթաց։ Եվ այսպես մենք ծանոթացանք պատկերավոր մտածելակերպին գործնականում։ Այն հիմնական կապված է զգացմունքների, մտածողության և երազանքների հետ։ Այժմ հիշեք, պատկերավոր մտածելակերպը հոգևոր ուսումների հիմնական մտածելակերպի տեսակն է, և ընդհանրապես հոգևոր ճանապարհին գերեշխում է պատկերավոր մտածելակերպը։ Իսկ հիմա եկեք պատասխանենք մի հարցի. ժամանակակից գիտությունը, նրա ներկայացուցիչները ունեն պատկերավոր մտածելակերպի ուղղվածություն։ Ցավոք ոչ, գիտական շրջանակների ներկայացուցիչները դեռևս չեն հասկացել, որ ժառանգության ուսումնասիրության մեջ նախ և առաջ պետք է առաջնորդվել ոչ թե տրամաբանությամբ, այլ պատկերավոր ընկալմամբ, որը օգնում է հասկանալ երևույթի խորությունը։ Տրամաբանությունը օգնում է գտնել միայն էության ցուցադրումը, այսինքն փաթեթավորումը, բայց ոչ թե բովանդակությունը։ Պատկերավոր մտածելակերպը բովանդակության ընկալման բալանին է,
իսկ տրամաբանությունը ձևի իմաստավորման միջոց է։ Եվ հիմա հիշեք, որ հնագույն լեզուների մեծ մասը պատկերների հիմք ունեն, և յուրաքանչյուր տառ, ռունագրեր, հիերոգլիֆ և ընդհանրապես խորհրդանիշ կրում են տեղեկատվության հսկայական ծավալ, բայց այս տեղեկատվությունը գալիս է պատկերների միջոցով, իսկ տառը, ինչպես դուք գիտեք, դեռ ինչ-որ կերպ արտասանվում է։ Ստացվում է, որ երբ դուք գրում եք որոշակի տառ կամ ինչ-որ բառ, օրինակ նպատակ, ավտոմատ կերպով առաջանում է շղթայական ռեակցիայի նման մի բան։ Դուք կարող եք արտնացնել նպատակի պատկերը, կամ ձեր սեփական, կամ մեկ ուրիշի, դա կախված է համատեքստից։ Այսինքն, յուրաքանչյուր բառը պարզապես խորհրդանիշ չէ, դա իմպուլս է, էներգետիկ պայթուն է, որը հանգեցնում է շրջակա իրականության փոփոխության կամ դրա ընկալմանը։ Եվ այն բանից, թե ինչ պատկերներ են դրված լեզվի մեջ, նման պատկերով էլ ոչ միայն մարդը ապրում է, այլ այդպիսի պատկերներով նա ստեղծում է իր շրջակա միջավայրը։ Յուրաքանչյուր տառ պատկերի մեկնարկ է, իր դրսևորմամբ մեր աշխարում։ Ահա թե ինչու անհրաժեշտ է հասկանալ, թե ինչպիսի բառեր, խոսքային պատկերներ և ձայներ ենք մենք հչեցնում։ Եվ առավել ևս պետք է վերահսկել, թե ինչպես և ինչի մասին ենք մենք մտածում և խոսում։